Ինչպես հայտնի է, 2013 թվականի ԵԱԿ նախագահությունը ստանձնելու է Ուկրաինան։ Պաշտոնական այցով Բաքվում գտնվող Ուկրաինայի նախագահ Վիկտոր Յանուկովիչը հայտարարել է, թե իր երկիրը առաջնորդվում է Ղարաբաղյան և սառեցված մյուս հակամարտությունները բացառապես խաղաղ բանակցությունների ճանապարհով լուծելու անհրաժեշտությամբ։ Այդ հակամարտությունները պետք է լուծվեն միջազգային իրավունքի սկզբունքների և նորմերի հիման վրա։ Շեշտելով, որ ԵԱԿ-ը Միսկի խումբը հնարավորինս կաջակցի նման հակամարտությունների լուծմանը, Ուկրաինայի նախագահ հույս է հայտնել, որ հակամարտող կողմերի քաղաքական կամքը հնարավորություն կտա ավարտել սկզբունքների համաձայնեցումը, որոնց հիման վրա էլ կգտնվեն հակամարտության լուծման ուղիները։